Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Տեսեք, գնում ես դպրոցներ գյուղերում, տեսնում ես, որ հատակը բետոնից է, երեխաները դեռևս նստում են վառարանի կողքը, փայտի կամ սալարկայի, այսինքն գնում ես, ասենք, ծովակի դպրոցը, սեսմա կայուն չի, մարդիկ ամենուր իրենց երեխաներին դպրոց ուղարկելուց վտանգ են տեսնում, ու որ այդ գյուղի հետ խոսում ես, իրանք ամենամեծ, ստեղ արդեն չկա գյուղատնտեսություն, բան, իրանք ամենամեծ պրոբլեմն ասում են մեր երեխեքի կյանքը ամեն օր վտանգի տակ է։ Հիմի սենց հազարավոր են այս պրոբլեմները, տեսեք, կրթության մեջ ես ասացի, մենք դպրոցը պետք է փոխենք, սկսած այդ իր անվտանգությունից և տարրական կրթական պայմաններից, որ պետք է դպրոցներում ապահովենք, և մենք պետք է մեզ տանք երկու տարի ժամանակ, մենք մեզ, որովհետև էլ տարբերակ չկա, մենք չենք կարա 20-30 տարվա ծրագիր մշակենք, ասենք 30 տարի հետո Հայաստանի բոլոր դպրոցները լավը կլինեն, այդ ծիծաղելի է, այս աշխարհը ու այս տեխնոլոգիաները այն արագությամբ են զարգանում, որ խոսել 30 տարվա պլանների մասին իրականում ծիծաղելի կլինի, այսինքն մենք 2 տարի ունենք, որ հայ դպրոցը փոխվի, և ֆիզիկապես, և էությամբ, պետք է ուղղակի մասշտաբները շատացնենք և ժամկետներն արագացնենք, ոչինչ, որ հնարավոր է այդ ժամկետների արագացման մեջ մի քիչ որակը տուժի, բայց մենք պետք է անենք մասսայական առաջին քայլեր, մասսայական դպրոցների մասսայական վերանորոգում, լաբորատորիաների մասսայական ներդրում, որտեղ երեխեքը փորձ են ուզում, այս թվի երեխեն էլ չի սովորում, չեն սովորում, իմ աղջկան դժվարությամբ եմ ուղարկում դպրոց, այսինքն իրան այդ պրոցեսը հետաքրքիր չի, կրթական, գնում են, նստում են ու անցնում են, տարբեր ասենք հարաբերական ատոմային զանգվածա քիմիայից անցնում, ենթադրենք, ու ինքը ինձ հարց է տալիս, ասում է, լավ, հիմա ես անցա հարաբերական ատոմային զանգվածը, ես ինչ եմ անելու այս ինֆորմացիան, ինչ չգիտի ինքը, հիմիկվա այս տեխնոլոգիական զարգացումը ստիպում է, որպեսզի քո գիտելիքի աճը և քո պրակտիկ գործողությունը իրար կապած լինեն, այսինքն մենք երեխեքին գործողություն տանք, գործողություն ինքը պետք է շարժման մեջ լինի։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։